Ողջույն, այսօր ես փորձի օգնությամբ առանձնացնեմ բանանից դնթեն։ Սկզբում ես պատրաստեցի դնթեն առանձնացնող լուծույթը, որն իր մեջ պարունակում էր 1 թեյ գդալ աղ, ամանի հեղուկ և մի փոքր գոլ ջուր։ Դրանից հետո լավ խառնում ենք։ Այնուհետև բանանի կտորը դնում ենք խորը ամանի մեջ, ավելացնում ենք կրկին գոլ ջուր, մեր նոր պատրաստած լուծույթը և սկսում ենք լավ հարել։ Հարելուց հետո թանձիվով քամում ենք ստացված լուծույթը։ Եվ այնուհետև ավելացնում ենք բժշկական սպիրտ։ Եվ ահա տեսնում ենք դնթեի առանձնացած թելիկները։ Եվ այսպիսով մենք առանձնացրինք բանանի դնթեն, և ահա թելիկների տեսքով այն տեսանելի դարձավ։